Մոսկվա Երևան ավտոբուսի վթարի պատճառով 5 մարդ է մահացել, եւս 27-ը վնասվածքներ են ստացել, որոնց թվում 5 երեխաներ կան։ Վլադիկավկազի մանկական կլինիկայի բժիշկ Զալինա Գաբուևան ազատությանը փոխանցեց, որ տուժած երեխաներից երկուսը վերակենդանացման բաժանմունքում են։ Բժշկուհու փոխանցմամբ այս պահին վիրահատություն է ընթանում եւ չի կարող ասել, արդյոք երեխաների կյանքին վտանգ է սպառնում։ Одного ребенка операция проходит сейчас на данный момент. Там черепно-мозговые травмы, переломы костей и черепа. Կանգուղեղային ծնոտի եւ այլ ոսկրային կոտրվածքներ են։ Այսօր Երևանի ժամանակով առավոտյան ժամը 5:30-ի սահմաններում Հյուսիսային Օսեթիայում Բեսլան քաղաքից 6 կիլոմետր հեռավորության վրա վթարի է ենթարկվել մարդատար ավտոբուս։ Նախնական տվյալներով վթարի հետևանքով մահացել է 5 անձ, որոնցից 3-ը Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, 2-ը Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Նրանցից մեկը վարորդն է։ 27 անձ ստացել է մարմնական վնասվածքներ։ Հյուսիսային Օսեթիայի առողջապահության և Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունից ստացած վերջին տվյալներով Մոսկվա-Երևան ավտոբուսի վթարի հետևանքով Վլադիկավկասի 3 հիվանդանոցում է գտնվում 10 տուժած։ Ինչպես արդեն ասացինք, Վլադիկավկասի մանկական հանրապետական կլինիկական հիվանդանոցում այժմ բուժվում է 5 երեխա, նրանցից Դիաննա Դավթյանի վիճակը գնահատվում է միջին սարության, ստացել է ծնոտի վնասվածք, իսկ Պավել Պալուխինի, Ալեքսեյ Ռոսամախինի, Ալեքսանդր Գալատովի, Անդրե Լազուկինի վիճակը գնահատվում է ծանր։ Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը այսօր նամակով դիմել է Ռուսաստանի Դաշնության վարչապետ Դմիտրի Մեդվեդևին։ Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության օգնությամբ մարդասիրական ավիափոխադրում իրականացնելու համար Ռուսաստանում Հայաստանի դեսպանի խորհրդական մամլոխոսնակ Լևոն Թորգյումյանից էլ իմացանք, որ այդ աշխատանքները արդեն ընթացքի մեջ են։ Նամակակար ժամանակները արդեն ինքնաթիռով իրենք ուղևորվում Բեսլան քաղաք եւ այդ օտանավով դուժացները տեղափոխվել են քաղաք Երևան։ Տրանսպորտի նախարարությունից հայտնում են, որ վթարից տուժած 26 քաղաքացիներ այսօր Բեսլանից օդանավով կվերադառնան Հայաստան։ Նույն ինքնաթիռով Երևան կտեղափոխվի նաև վթարի հետևանքով զոհված երկու քաղաքացիների՝ Արևիկ Լունոնյանի և Յուրի Պողոսյանի աճյունները։ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության քնչական վարչության Հյուսիսային Օսեթիայի Հանրապետության ստորաբաժանման վարույթում հարուցվել է քրեական գործ։ Ռուսաստանի Դաշնության քրեական օրենսգրքի 264-րդ հոդվածի 5-րդ մասի հատկանիշներով, այն է ճանապարհային երթևեկության և տրանսպորտային միջոցների շահագործման կանոնները խախտելը, որն առաջացրել է 2 և ավելի մարդու մահ։ Ես կդժվարանամ տվյալ պահին ինչ-որ ստացություն ձեզ փոխանցել, որովհետև շատ տարբեր ինչ-որ քննարկումներ կամ խոսակցություններ կան։ Տրանսպորտի նախարարության մամուլի խոսնակ Անահիտ Արաքելյանի փոխանցմամբ 5 մարդու կյանք խլած ոչ կանոնավոր ուղևորը փոխադրում իրականացնող Մոսկվա-Երևան ավտոբուսի սեփականատերը Կարեն Պողոսյանն է։ Մերսեդես մակնիշի ավտոբուս ա եղել 50 AA515 մետամարանիշով, սեփականատերը Կարեն Պողոսյան, ավտոբուսի ուղևորների թիվը 50 ուղևոր։ Մասնավոր ավտոբուս ա եղել, այդ դեպքում, երբ որ ոչ կանոնավոր է իրականացվում, արդեն այդ երթուղիների կազմակերպումը, ավտոտրանսպորտային միջոցների ընտրությունը, շարժման արագությունների նորմավորումը, չբացթակների կազմումը արդեն իրականացնում է փոխադրողը։ Հայաստանից ավտոբուսով Ռուսաստան մեկնողները հիմնականում օգտվում են արտոնագիր չունեցող ընկերություններից։ Հիշեցնենք, որ անցած տարի նոյեմբերին Ռուսաստանում վթարի ենթարկված King Deluxe ընկերության ավտոբուսը ևս աշխատել է որպես ոչ կանոնավոր, այսինքն արտոնագիր չունեցող ուղևորափոխադրող։ Այդ ժամանակ Տուլայի տարածաշրջանում տեղի ունեցած ճանապարհատրանսպորտային պատահարի հետևանքով զոհվածների թիվը հասել էր 9-ի։ Իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանին վրթովեցնում է այն հանգամանքը, որ ամեն անգամ այսպիսի պատահարից հետո պետական այրերը միայն հայտարարություն են անում, իսկ օրենսդրական դաշտը շարունակում է անկատար մնալ, թույլ տալով շատ մասնավոր ընկերությունների վերահսկողությունից դուրս մնալ և չունենալ պատշաճ տեխնիկական սպասարկում։ Այսինքն մենք հասկանում ենք, որ ամբողջ խնդիրը օրենքի անկատարության մեջ է։ Ոչ միայն օրենքի, ոչ միայն օրենքի անկատարության մեջ, այլ եւ ըստեղության այդ օրենքի անկատարություն, գիտեք, այնքան հեշտ է ասել։ Իսկ ներողություն, այդ օրենսդրական դաշտի փոփոխությունով պետք է առաջարկել։ Ես այն ժամանակ մենք հաղորդման շրջանակներում ասեցի, ինձ ասեք, ով է օրենքը մերժում, որ գերատեսչությունում է մնում։ Ես ասում եմ, գերատեսչությունն է մեղավոր, ի՞նչ է նշանակում օրենքը անկատարը։ Ազգային ժողովն է մերժել, նախագիծը գործադիրը ներկայացրել ազգային ժողովն է մերժել։
Իհարկե ոչ։ Պետական այրերը ոչ մի քալ չեն ձեռնարկում։ Այո, ամբողջ խնդիրն է դա գործադիր իշխանության հետ, օղակը ուղղակիորեն սիրում ավելի շատ խոսի, քան գործանի։